Ես եմ դուռը։ Եթէ մէկն իմ միջով մտնի, կը փրկուի։ Կը մտնի ու կ'ելնի եւ ճարակելու բան կը գտնի։ Գողը գալիս է միայն գողանալու, սպանելու եւ կորստեան մատնելու նպատակով։ Ես եկայ, որպէսզի կեանք ունենան, կեանք իր լիութեան մէջ։ Ես եմ բարի հովիւը։ Բարի հովիւն իր կեանքն է տալիս ոչխարների համար։ Իսկ վարձկանը, որ հովիւ չէ եւ ոչխարներն էլ իրենը չեն, երբ իմանում է, որ գայլը գալիս է, թողնում է ոչխարներին ու փախչում։ Եւ գայլը յափշտակում է նրանց ու ցրում, քանզի վարձկան է եւ ոչխարների համար հոգ չի տանում։ Ես եմ բարի հովիւը։ Ճանաչում եմ իմ ոչխարներին ու ճանաչւում նրանցից։ Ինչպէս Հայրն է ինձ ճանաչում, ես էլ ճանաչում եմ Հօրը եւ իմ կեանքը կը տամ իմ ոչխարների համար։ Ես այլ ոչխարներ էլ ունեմ, որոնք այս փարախից չեն։ Նրանց եւս պէտք է այստեղ բերեմ, եւ իմ ձայնը պիտի լսեն ու պիտի լինեն մէկ հօտ։